Իշխան Սաղաթելյան Սիրելի հայրենակիցներ, անցած շաբաթ լրացավ Արցախի Հանրապետության 33-րդ հոբելյանը։ Արցախի Հանրապետությունը թեկուզ վիրավոր, թեկուզ խոցված ու տարածքի մեծագույն մասը կորցրած, բայց գոյություն ունի։ Եվ չնայած Ադրբեջանի պնդումներին և ցանկությանը, Ղարաբաղյան հիմնախնդիրը լուծված չէ։ Հիմնախնդրի լուծումը չեն ազդարարել ոչ ԵԱԿ Մինսկի համանախագահ պետությունները, ոչ էլ միջազգային որևէ կազմակերպություն։ Եվ ահա այս պայմաններում քննարկվում է Հայաստանի ապաշրջափակման, Հայաստանի և Ադրբեջանի միջև դելիմիտացիայի և դեմարկացիայի, ինչպես նաև խաղության մասին համաձայնագրեր ստորագրելու հարցը։ Դատելով ՀՀ իշխանությունների վարած քաղաքականությունից, դիրքորոշումներից և իրենց գործունեության փաստացի արդյունքներից կարելի է եզրակացնել, որ այս ճանապարհով գնալու դեպքում ունենալու ենք նոր և ավելի ծանր կորուստներ։ Նման պայմաններում, երբ Ադրբեջանը և Թուրքիան փորձում են մեզ պարտադրել իրենց օրակարգը, երբ ակնհայտ ագրեսիային իրականացնում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ, անհանդուրժելի և անընդունելի է ՀՀ իշխանությունների վարկագիծը։ Այսքանից հետո գործող իշխանությունը հայտարարում է Թուրքիայից դրական ազդակների մասին, Սյունիքի հայկական տարածքները դավադիր կերպով կոչում ադրբեջանական անվանումներով, տուրք տալով Բաքվի բռնապետի ցինիկ պահանջներին։ Սիրելի հայրենակիցներ, մեր ժողովրդի իրավունքների պաշտպանության փոխարեն կառավարության ղեկավարը զբաղված է տարածաշրջանում խաղաղություն հաստատելու ինքնահռչակ և իրականությունից կտրված խապկանքներով։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պարտավոր է օր առաջ հստակ առանց աչպարարության հայտարարել Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը Ղարաբաղյան հիմնախնդրի վերաբերյալ, իհարկե եթե այլ թաքնված նպատակ չունի։ Արցախայության ինքնորոշման իրավունքի իրացման փաստի ճանաչումը այլընտրանք չունի։ Ադրբեջանում գտնվող բոլոր գերիների անհապաղ վերադարձը, ՀՀ տարածքում գտնվող ադրբեջանական զորքերի դուրսբերումը պետք է դառնա Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության գլխավոր օրակարգը։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի ճակատագիրը կանխորոշված չէ։ Արցախի ճակատագիրը կախված չէ, ինչպես փորձում են ձեզ համոզել, միայն գերտերությունների կամքից կամ էլ մեկ պաշտոնյայի քմահաճույքից։ Արցախի և ընդհանրապես հայ ժողովրդի ճակատագիրը մեր ձեռքերում է։ Բոլորը թող իմանան, Արցախը մեր ժառանգությունն է, մեր անվտանգությունը, մեր անկախությունը, մեր ապրելու և ապրեցնելու բնականոն իրավունքը, Արցախը մեր հողջուրն է, մեր արյունը, մեր ինքնությունը։ Շուշին, Հադրութը և Արցախի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված շրջանները միմիայն ժամանակավորապես են բռնակզախտված թշնամու կողմից։ Շնորհակալություն։